мы несколько раз были уже близки по подписанию документа, где все эти три принципа четко были отражены. То есть, что армянская сторона, армянской стороны, то есть Нагорный Карабах и Армения, значит, оставляют те территории, которые сейчас заняты как зона безопасности. То есть те территории, о которых азербайджанцы говорят, что они оккупированы. 7 азербайджанских районов. Мы оставляем эти территории, уходим. Вы готовы вернуться к тому документу сейчас и считать его действующим? Мы готовы на основе этих трех принципов пойти на урегулирование вопроса. 2. Ղարաբաղի ժողովուրդը ստանա իր ինքնորոշման իրավունքն իրագործելու իրական հնարավորություն և ստեղծվեն անվտանգության և զարգացման գործնական մեխանիզմներ, հայկական կողմի փոխզիջում կարող է դիտվել Ղարաբաղի շուրջ գտնվող այդ շրջանների վերադարձն Ադրբեջանին, իհարկե պահպանելով Լեռնային Ղարաբաղն ու Հայաստանը կապող միջանցքը։ Հայաստանի ուժերը, որոնք տեղակայված են Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, հեռացվում են այդ սահմաններից ներս։ Լեռնային Ղարաբաղի ուժերը բերվում են 1988 թվական Լղիմ սահմանագից, բացառությամբ Լաչինի շրջանի, մինչև Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միջև անարգել հաղորդակցության համաձայնագրի ձեռքբերումը։ Ղարաբաղի վարչական սահմաններից դուրս կան հողեր, որոնք գրավված են հայկական ուժերի կողմից։ Բազմիցս ասել ենք, որ բացի Հայաստանի և Ղարաբաղի միջև գտնվող Լաչինի նեղ հողաշերտից, մենք պատրաստ ենք քննարկել տարածքները Ադրբեջանին վերադարձնելու պայմանները։ Բանակցությունների արդյունքում ստորագրվում են կարգավորման փուլային տարբերակը, բայց այն կիրառվում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հստակեցումից հետո։ Դրանով Ղարաբաղը միջազգային հանրությանն ապացուցում է իր կառուցողականությունը, ցույց է տալիս, որ ոչ մի մտադրություն չունի պահպանել գրաված տարածքները, իսկ մյուս կողմից լուրջ առաջխաղացում է արձանագրում կարգավորման գործընթացում և վերսկսում են շուրջ մեկ տարի ընթացված բանակցությունները։